Արիստակեսյանը։ Հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, մեկ անգամ եւս ուզում եմ շնորհակալություն հայտնել այս լսումները կազմակերպելու համար։ Ինչպես հարցը տալու ժամանակ ներկայացա, կրկնվեմ մեկ անգամ եւս, Մարիաննա Շահպարոնյան, հասարակության հետ կապերի մասնագետ եմ, մասնավորապես քաղաքական ոլորտում։ Ինչպես ասում է Եվրոմիության կարգախոսը Unity is in diversity, ինչ թարգմանվում է, որ միասնությունը բազմազանության մեջ է։ Եվ կարծում եմ, որ դա նշանակում է, որ պետք է առավել հարգանքով վերաբերվել այլ մշակույթներին եւ ցուցաբերել տոտալ հանդուրժողականություն այլ կարծիքների նկատմամբ։ Ես կարծում եմ, որ Եվրոմիության հետ հարաբերությունների զարգացումը կնպաստի մեր երկրի առաջխաղացմանը եւ բազմաթիվ հորիզոններ կբացվեն մեր երկրի առջեւ։ Կարծում եմ, որ մենք պետք է որդեգրենք այն բարձրագույն սկզբունքները եւ արժեքները, որոնցով առաջնորդվում են Եվրոմիության երկրները, որն է ժողովրդավարության ել ավելի զարգացումը, հավատարիմ մնալը մարդու իրավունքների եւ ազատությունների պաշտպանման մեր բռնած ուղուն։ Այսօր Հայաստանում առավել բարձր մակարդակի վրա է գտնվում խոսքի ազատությունը, բայց ցավոք սրտի մեր հանրության զգալի մասը իր խոսքի ազատությունը փորձում է դրսևորել սոցիալական ցանցերում միմյանց վիրավորելու, այլ կարծիքությունը չհանդուրժողական լինելու մեջ, որը կարծում եմ սխալ է եւ այդ երևույթը պետք է կանխվի շտապույտ։ Շատ կցանկանայի նաև, որ Եվրոմիության կողմից մշակված բարձրագույն կրթության մակարդակը եւս տարածվի Հայաստանում եւ մեր բուհերը կարողանան ել ավելի լավ ուսուցել եւ բուհից դուրս գալու պես շրջանավարտը լինի լիարժեք կոնկրետ ոլորտի մասնագետ, ոչ թե ոնց որ հիմա է դուրս գալուց հետո եւս մի քանի տեղ փորձի ոչ ֆորմալ կրթություն ստանալ կամ ինչ որ տրեյնինգներ անցնի, որ կարողանա գտնի իր արժանի աշխատանք։ Հույս ունենանք նաև, որ Եվրոմիության հետ մեր հարաբերությունները զարգացնելու ընթացքում կչեղարկվի վիզային ռեժիմը, որը կարծում եմ շատ արդիական է այս պահին, քանի որ Հայաստանի Հանրապետություն մուտք են գործել low-cost ընկերություններ, որոնք հնարավորություն են տալի ճամփորդելու մեր քաղաքացիներին բավականին հետաքրքիր գներով, բայց այսօր վիզա ստանալու եւ վիզայի հերթագրվելու եւ հետեւաբար ճամփորդելու հարցը մնում է բաց, որտեղ ոչ բոլորն են ստանում այդ առավելությունները։ Ժամանակի մեջ տեղավորվելու նպատակով այսքանով կավարտեմ իմ ելույթը, եւս մեկ անգամ շնորհակալություն։